Պարոն Ավետիսյան, ես մենակ ուրախ եմ ու ես միշտ ասել եմ, որ նայեք, ուրիշ հանձնաժողովից մարդ է եկել, բողոքում է պարոն Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, աշխատանքի սոցիալական հարցերի հանձնաժողովում այնտեղ շատ արդյունավետ աշխատում էինք։ Պարոն Ավետիսյան, ձեր խմբակցությունն է որոշում դուք որ հանձնաժողովում լինեք, բայց ես բանը միշտ ասել եմ, որ մենք մենակ ուրախ ենք, երբ որ ընդդիմությունը ակտիվ մասնակցում է, հարցերու առաջարկություններ է անում։ Երբ որ ասում եմ օգուտ չեք տալիս, այդ ընդհանրական նշանակում է, որ դուք այդ ձեր պոտենցիալը ամբողջությամբ չեք օգտագործում, որ բոլոր նիստերին մասնակցեք, բոլոր քննարկումներին, թեկուզ ամենասուր ձևի քննադատեք, մենակ դրա համար շնորհակալ կարող ենք լինել, որովհետև դրանից մենակ օգուտ է լինում։ Հիմա հարգելի գործընկերներ, ելույթներ ով է ցանկանում ունենալ։ Ոչ մեկ։ Բայց ես ձայնի իրավունքից ես երբևէ չեմ զրկել, դրա իրավունքը չունեմ։ Եվ ախր ինչի համար պիտի փորձեմ, պարոն Ավետիսյան, ախր դրա կարիքը ընդհանրապես չկա։